Թուրքիան հարձակվել է Սիրիայի վրա, հարվածներ հասցրել Հալեպ, Ռաքա և Հասեկ նահանգների քրդաբնակ շրջաններին։ Սիրիական բանակի մոտ 15 զինվոր է զոհվել թուրքական օդուժի մասսայական հարվածների պատճառով։ Թուրքիայի բանակը հրթիռակոծել է նաև Իրաքի հյուսիսում գտնվող քրդաբնակ շրջանները։ Հաշվի առդարի ժամը եկել է ռազմական գործողություններից առաջ Թվիտերում գրել է Թուրքիայի պաշտպանության նախարարությունը։